Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամեկրուսի IP+ հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Դերասան Վարդան Պետրոսյանի գործով վերակնիչ դատական նիստը հետաձգվել է մինչև ապրիլի 21-ը։ Պատճառն այն է, որ դերասանի ֆրանսիացի պաշտպանները չէին ստացել դատախազի և տուժող կողմի ներկայացրած բողոքների թարգմանված տեքստերը։ Իսկ թարգմանված դատավճիռը ստացել են մարտի 2-ին, ուստի մինչև վաղը ժամանակն են բողոքարկելու։ Պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանն ասաց. Գործը կարող են քննել միայն բացառապես այն դեպքում, երբ բողոքարկման ժամկետը կլրանա։ ԵՏՄ անդամակցության 3 ամսվա ընթացքում Հայաստանը չէր կարող լուծել բոլոր խնդիրները, ասում է ռուս տնտեսագետ Սվետլանա Գլինկինա։ Իսկ մեր տնտեսության վրա ռուսական ազդեցությունը նա չի կապում մեր երկրի ԵՏՄ-ին անդամակցության հետ։ Вступила бы Армения в Евразийский экономический союз или не вступила бы, изменение валютного курса в России негативно повлияло бы на наше сотрудничество. Սարերի ետ է մայրաքաղաքում սխալ է կատարվում, որի արդյունքում տուժում են նաև առանց այդ էլ վերացման եզրին կանգնած թռչունները։ Ահազանգում է թռչնասերների կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Սիլվա Ադամյանը։ Թռչունները պետք է բնադրվեն սարերի վրա, սա ուրեմն ուղղակի խայտառակ վիճակ է Երևան քաղաքի համար։ 54 անհատ տաքսիստները տուգանվել են 50,000 դրամի չափով լիցենզավորման մասին օրենքի պահանջը չկատարելու համար։ Ավտովարորդների պաշտպանության լիգա հասարակական կազմակերպության նախագահ Տիգրան Հովանիսյանի համոզմամբ սա իշխանությունների պատասխանն է իրենց բողոքի ակցիաներին։ Ճանապարհային ոստիկանը տուգանում է տաքսու վարորդին 30,000 դրամով և անվանում այդ իրավախախտումը արչևի և հետևի մասում ռեկլամ կցրած վիճակում։ Զատկի տոնին ընդառաջ ձվի շուկայի էական գնաճ չկա, այսօր հայտարարել է իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը, միաժամանակ ընդգծելով, որ շուկայում վաճառվում են նաև չմակնշված հավքիտներ։ Մեծ մասը ունեն մեծ աղտոտվածություն։ Ապրիլի 1-ից մինչև ապրիլի 20-ը յուրաքանչյուր օր 1 դպրոցի աշակերտներ ժամը 10-ից մինչև 18-ը հերթափոխով կոգեկոչեն իրենց լուր ձիգ կեցվածքով այն զոհերի շատակը, որոնց շարքերում կան իրենց տատերը, պապերը, նախահայրերը, ասել է նախարարը։ Այդ ապուշությունն արդեն վաղուց է շրջանառվում։ Նման մտքեր մոգոնողները անգամ փորձ չեն արել գոնե տարական ուսումնասիրություն կատարել, թե ինչ է ազգային ժողովի նախագահի պաշտոնը և ինչու է այն համարվում երկրորդը։ Իրական ինֆոյի հետ զրույցում այդպես արձագանքեց կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը, անդրադառնալով մամուլում պարբերաբար շրջանառվող այն տեղեկությանը, որ համանրական փոփոխությունների միջոցով Սերժ Սարգսյանը ցանկանում է վերարտադրվել և խորհրդարանական համակարգի դեպքում նշանակվել ազգային ժողովի նախագահ։ Ըստ նախարարի, խորհրդարանի խոսնակն այն եզակի պաշտոններից է, որը իրականում բարձր դիրք ունի, սակայն որևէ լիազորություն չունի։ Ազգային արժեքների պահպանման ճակատ հասարակական կազմակերպության նախագահ Սևան Աղաջանյանը այսօր հրավերած մամուլի ասուլիսում հայտարարել է, թե եթե մի երկրում կրոնական կազմակերպությունը վտանգ է սպառնում ազգային անվտանգությանը, ապա փակում են այդ կազմակերպությունը, իսկ Հայաստանում այդպես չէ, քանի որ վախենում են Եհովայի վկաները աղմուկ կբարձրացնեն։ Հայաստանում օտարածին աղանդների քայքայիչ գործունեությունը ծավալելու համար կանաչ լույս է վառվել։ Եհովայի վկաները լուրջ սպառնալիք են Հայաստանի ազգային անվտանգությանը, քանի որ մերժում են Հայաստանի սահմանադրությունը, ասել է Սևան Աղաջանյանը։ Օրվա լրահոսը։ Ռուսաստանի պետդումայի նախագահի Երևանում գտնվելու ժամանակ ԵՏՄ-ի միասնական արժութային դրամ կիրառելու հարցը չի քննարկվել, նման հարց այսօր Հայաստանի օրակարգում չկա։ Իմ դիտարկումներով շատ երկար ժամանակ դեռ դրա մասին խոսելը լուրջ չի։ Փոխարենը Սերգեյ Նարեշկինի եւ ռուսական պետդումայի պատվիրակության հետ հայ գործընկերները խոսել են Ադրբեջանի վաճառվող ռուսական զենքից։ Ինչպիսի պատասխան է լինի Ռուսաստանից, միևնույն է, դրանք մեր մտահոգությունը չեն բարատում այնքան ժամանակ, մինչեւ որ Ռուսաստանի Դաշնությունը հստակ չարքելի Ադրբեջանին ձեռքբերված զենքը կիրառել Հայաստանի Հանրապետության դեմ։ Անձամբ Արտակ Զաքարյանը ոչ մի խնդիր չի տեսնում այն բանում, որ Ռուսաստանն Ադրբեջանին զենք է վաճառում, խնդիրն առաջանում է, երբ այդ զենքը կիրառվում է Հայաստանի դեմ։ Ադրբեջանի կողմից զենք, ձեռքբերված զենքը ամբողջ աշխարհին, հա, նույնիսկ Կամբոջային է հայտնի, որ այն ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ։ Ռուսների հետ հաճախ են այս խորհրդարանականները խոսում Ադրբեջանի վաճառվող զենքից ակնարկելով, որ այդ վաճառքը պակասեցնում է ռուսների հանդեպ վստահության ռեսուրսը։ Նույն Ռուսաստանը շահագրգիռ է տարածաշրջանում խաղ կարգավորումներին։
Noi Միացյալ Նահանգների շահագրգիռ են տարածաշրջանում մի միայն քաղաքակարգավորումին։ Այսօր պարոն Զաքարյանը վստահ է, որ ոչ միայն Մինսկի խմբի երկրներից որևէ մեկը, այլև աշխարհի որևէ պետություն չպետք է զենք վաճառի Ադրբեջանին, քանի որ նա միայն Հայաստանին չի սպառնում, այլև տարածաշրջանին։ Եթե հանկարծ Հայաստանը ներքաշվեց պատերազմի մեջ, դա նշանակում է, որ կործանվելու է ամբողջ տարածաշրջանին բոլոր պրոյեկտները։ Այս իմաստով ըստ Արտակ Զաքարյանի Հայաստանը տարածաշրջանի կայունության գլխավոր երաշխիքն է, հետևաբար համանախագահող երկրները պետք է խիստ միջոցներ ձեռնարկեն, որպեսզի Ադրբեջանը չխախտի իր դատարանը, եթե իհարկե նրանց խաղաղություն է պետք։ Հետևաբար Մինսկի խմբի թիվ 1 առաքելությունը, գլխավոր առաքելությունը պետք է լինել խիստ վերահսկողությունը հրադադարի ռեժիմի խախտման բոլոր դեպքերի նկատմամբ եւ իհարկե ունենալ մեխանիզմներ նրանք հետաքննելու եւ կոնկրետ ադրբեջանի կողմից յուրաքանչյուր խախտում պատժելու։ Ապաստան հայցողներն ու փախստական ճանաչված անձինք Հայաստանում այսուհետ կստանան անվճար իրավաբանական օգնություն։ Եվ նաև ՀՀ քաղաքացիներին համահավասար բարձրագույն կրթության իրավունք են երաշխավորել այս անձանց։ Գործող օրենքում այս իրավունքը սահմանափակվում էր միայն ընդհանուր հանրակրթությամբ։ Կառավարությունը փախստականների եւ ապաստանի մասին օրենքում նման լրացումներ կատարելով այն համապատասխանեցնում է միջազգային պայմանագրերին։ Ազգային ժողովի սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին ավելի շատ մտահոգում էին օրենքի փոփոխություններում տեղ գտած ձևակերպումները։ Դրանք ըստ նրա փախստականների կարգավիճակի մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի դրույթներն են, որոնք այնքան էլ հասկանալի չեն։ 12-րդ հոդվածը լավագույն շահի գաղափարն է դրել։ 17-րդ հոդվածում ունեք խնդրանք։ Պետական մարմինի չի կարող խնդրել, պարոն Տերտերյան։ Պետական մարմինը կարող է պահանջել, վերադասը կարող է կարգադրել, չգիտեմ, եւ այլ։ Հայ օրենսդիրները վստահեցրին պարոն Ֆրանսի դիտողություններին, իրենք արդեն ծանոթ են եւ դրան կքննարկեն, իսկ փախստականների եւ ապաստանի մասին օրենքում փոփոխությունները միաձայն քվեարկությամբ դրական եզրակացությամբ ներառվեցին ազգային ժողովի օրակարգ։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներն ավելի շատ զգացական են։ Ըստ պատմաբանների, դրանք լուրջ քաղաքական պահանջներ չեն առաջադրում։ Ցեղասպանվել ենք եւ այլ։ Ամոթ է, որ ցեղասպանվել ենք, մենք ենք մեղավոր, չէ՞։ Միջոցառումները հարցի լուծում չեն։ Այդ միջոցառումների համար այս տարվա բյուջեով 20 միլիարդ դրամ էր նախատեսվել, թե որքանն է արդեն ծախսվել, տվյալներ չեն հրապարակվում, բայց պատմաբան Գևոր Կիազեչյանի համար նման ռեսուրսները սոսկ միջոցառումներին ուղղելն անընդունելի է։ Նա կարծում է, որ պետք է հստակ պահանջներ ներկայացվեին Թուրքիային։ Համահայկական հրճակագիրը նա այդպեսին չի համարում։ Դա քաղաքական փաստաթուղթ չէ իմ կարծիքով, այլ այնտեղ ավելի զգացական զեղումներ են եւ երկրից ինձ հայ համարելով ես դա չեմ համարում համահայկական։ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանն իր հերթին մատնանշում է տարելիցի խորհրդանի շանմորուկները, որոնց օգտագործումը տարբեր նպատակներով մեկնաբանությունների տեղիք է տվել։ Եվ որպես հայ ավելի ինձ հոգեհարազատ կլիներ, եթե ավտոմեքենաների վրա փակցված անմորուկների փոխարեն ես տեսնեի Արցախի հերոսների լուսանկարները կամ սարդարապատի։ 100-երորդ տարելիցը լավ առիթ էր Թուրքիային ներկայացնելու մեր պահանջները, ինչպեսին պետք է լինեին դրանք։ Ես խնդիր ունեմ հայրենիքի ազատագրության, որի մասին հայկական միջավայրում առհասարակ չի խոսվում, իսկ եթե խոսում է լղոզված։ Ժամանակն է եկել հենց ռազմավարությունը փոխել եւ փորձել նոր ուղիներ գտնել։ Դրանցից մեկը հարցը միջազգային իրավունքի դաշտ, իրավական դաշտ տեղափոխ ենը կամ առնվազն գնահատել, թե ինչպիսի հեռանկարներ են սպասում։ Իսկ որ դեպքում Թուրքիան կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Մեկը ինքնական, այսինքն կոպիտ ասեմ, եթե բխիր շահերից։ Մյուսն էլ հզոր Հայաստանի գրավական, այսինքն մենք ստիպենք, որ Թուրքիան ճանաչի։ Ինչպես պետք է պետությունը իր ընդունած օրենքներով ու կարգավորումներով վստահություն ներշնչի քաղաքացուն։ Ավելորդ հարցեր չտալով, ավելորդ թղթեր չուզելով կարգավորումներ նենց անել, որ մարդկանց հարմարել լինում։ Նենց անել, որ ամենտեղ քեզնից փող չուզեր, մինիմիզացնել այդ շփումները։ Օրենսդրական կարգավորման ազդեցության գնահատում միջազգային փորձ խորհրդակցությանը մասնակցում էր Իռլանդացի փորձագետ Էդուարդ Դոնելան, որի համոզմամբ մարդիկ ենթարկվում են օրենքներին, երբ վստահում են կառավարությանը։ Եթե հանրային քննարկումներ անցկացեն, մարդիկ իրազեկ կլինեն, որն էլ դրական կանդրադառնա օրենքների իրականացման որակի վրա։ Արմեն Եղիազարյանի խոսքերով ճիշտ է, իրենք երկրի փրկիչները չեն, սակայն այսօր մոտ 400 առաջարկ են ներկայացրել կառավարությանը, որի մոտ 80%-ը ընդունվել է։ Եթե փողով հաշվենք, մոտ 4 միլիարդ դրամի տարեկան խնայողություն կա։ Այն մեր գործունեության արդյունքում։ Կարգավորիչ գիլյոտին ծրագրով կրճատվում է թղթաբանությունը, այլևս նախարարությունները իրար հետ համագործակցելով են կարգավորում հարցերը։ Ոչ թե դուք մտածեք, որ իրականքի նպատակ են, որ ինձ խափի։
Dar după ce dați seama că rațional marta, business anul, cam rațional ca acasă, uite, et carcaurum ne reîmpisine în urharmane din amar. Încă vorbesc ca nu-mi cani ai, nici ori duc spasme cu în cani. Armei Ieria Zariane vorbesc orinac, ai spas neberum. Mec taxisti hașfov, dar ca în hâna elen, hariuri hisunit, hariuri uțun, hazar de ram, cărceatelor, vor în zdrea ca în pahaj de rimima să vor îngorsna ca nu-mi cei în catarvum. Մոտ 40 տարի առաջ ապրիլի 1-ը ընկալվում էր բացառապես որպես խաբելու օր։ Մարդիկ, հատկապես երեխաները, երիտասարդները իրար պատմում էին ճշմարտանման պատմություններ, եւ եթե գտնվում էին միամիտներ, ովքեր հավատում էին դրանց, նրանք դառնում էին ծիծաղի առարկա։ Տասնամյակների ընթացքում միամիտների քանակը զգալիորեն կրճատվել է եւ ապրիլի 1-ը դարձել է պարզապես հումորի օր։ Հակված է արդյոք այսօրվա հայաստանյան հասարակությունը հումորի, եւ եթե այո, ապա ինչպիսի։ Օրվա գլխավոր թեման. Ինչ անել հումորի զգացումը չկորցնելու համար Հայաստանի սոցիալ-տնտեսական դժվարությունները որպես կանոն թույլ չեն տալիս լայն ժպիտով քայլել, բայց մռայլ դեմքերը չեն նշանակում, որ մեր քաղաքացիները ի վիճակի չեն ցանկացած դժվարկացությունից դուրս գալ հումորի շնորհիվ։ Կյանքին պետքա թեթև նայես։ Իմ առաջարկը դա է։ Բոլոր դժվարությունները հարկավոր է հաղթահարել, ապրել ուրախ ու անհոգ։ Սիրում եմ հումորաներ եւ հետեւաբար սիրում եմ որ ինձ վրա են հումորանում։ Հումորը կարեւոր է մարդու կյանքում, որպեսզի մարդը կյանքի փորձություններին կարողանա ճիշտ դիմակայի։ Առանց հումորի կյանքը եւ տխուր կլինի եւ ինչ որ տեղ էլ աննպատակ։ Հումորը շատ մեծ դեր է կատարում։ Օգտվում բոլոր դժվարությունները հաղթահարել։ Այս կանայք շատ են սիրում կատակել, փորձում են թեթև ապրել, բայց խոստովանում են խնդիրները միևնույնն է մնում են։ Մենք նոր հումորով լցված քայլում էինք, անեկդոտներ էինք պատմում, հիշողություններով տարված, ոչ թե ներկան ամես թելադրում, այլ հիշողություններ։ Հումորը այնպիսի բան է, որ հնարավոր է փոխի առօրյան մարդկանց։ Բայց դա կլինի իհարկե ինքնախաբեություն, որովհետև այստեղ ոչ մի ուրախանալու բան չկա։ Այսօր ցանկացած հեռուստաալիքով կարելի է դիտել հումորային հաղորդում։ Մեր համակարգացիները գոհ չեն այդ տեսակի հումորից։ Չափը շատ են անցկացնում։ Այդ բոլորը պետք է լինի չափի մեջ։ Հիմա вообще յումորը ոչին стал плоским. Раньше было лучше. Армянское радио, չէ՞ բլա, такие были хорошие юмористические. Հիմա այդ չկա։ Հայկական կանալներով ցուցադրվող հումորը դա սարսափելի է։ Ես կամանչ եի հերինակների փոխարեն։ Երբեմն մեր ֆիլմերում հումորը վերածվում է գրեխկության։ Տարիներ առաջ մեծ պահանջարկ ունեին նաև հումորային թերթերն ու ամսագրերը։ Մենակ ոզնինա, բայց այն էլ այդքան արդեն չի վաճառվում։ Հումորը իրական կյանքից տեղափոխվել է վիրտուալ տարածք, այսօր շատերը կատակում ու նույնիսկ միմյանց խափում են սոցիալական ցանցերում։ Իդեպ Ռուսաստանում ապրիլի 1-ը ծիծաղի օր է հայտարել Պետրոս Առաջինը, ասում են կայսրն այդպիսի վճիռ է կայացրել ամեն առավոտ ենթակաների դժգոհ դեմքերը տեսնելուց եւ նրանց կծկտուր ձեկույցները լսելուց հետո։ Ամենադժբախտ, ամենաողբերգական իրավիճակում սոցիալական ամենաբարդ պայմաններում մարդիկ սովորաբար կարողանում են ժպտալ, կատակել։ Դա կարելի ասել օրգանիզմի պաշտպանողական ռեակցիա է, որը օգնում է մարդուն հաղթահարել դժվարությունները։ Օրինակ Հայաստանում կա մի քաղաք, որտեղ հումորը առանձնապես հարգի է, Գյումրին, եւ հավանաբար նաեւ այդ հատկությունն է օգնում գյումրեցիներին շարունակել ապրել ի հեճուկս բոլոր արհավիքների։ Հումորն ընկալելու հիմնական պայմանն իմ կարծիքով սեփական անձին չափից դուրս լուրջ չվերաբերվելն է։ Կան ծանր բնավորությամբ մարդիկ, որոնք մտածում են, թե տիեզերքը պատտվում է իրենց շուրջ։ Այդպիսի պատկերացումները տիեզերքի մասին բնականաբար չեն նպաստում որևէ սուր մտքի ընկալմանը։ Այդ մարդիկ ձանձրալի են դառնում թե իրենց և թե իրենց շրջապատի համար։ Ուրիշ հարց, որ հումորի մակարդակը կապված է մտավոր ունակությունների հետ։ Ինձ օրինակ թվում է, որ կիսագողական ժարգոնով խոսելը այնքան էլ ծիծաղելի չէ։ Ծիծաղ կարող է իմ կարծիքով առաջացնել ոչ թե այս կամ այն բառապաշարը, այլ իրավիճակը կամ դրանց համադրումը։ Այդ առումով ժամանակակից հատկապես հեռուստատեսային հումորի որոշ դրվագներ ինձ անհասկանալի են թվում։ Չնայած հնարավոր է, որ այստեղ կա նաև տարիքային խնդիր։ Ամեկ լուսի զրուցակիցն է դերասան Սերգեյ Դանիելյանը։ Սերգեյի հայտնի խոսքը՝ մարդկությունը ծիծաղելով հրաժեշտ է տալիս իր անցյալին։ Այ մենք Հայաստանում այսօր ապրողներս ինչին պետք է հրաժեշտ տանք ծիծաղելով։ Հո,
չգիտեմ, դեռ ոչի բան չենք սկսել, որ հրաժեշտ տանք, հենց ենք սկսել, ասենք ես հրաժեշտ տալով։ Չգիտեմ, ինչ թերություն, ժլատություն, չգիտեմ, ագահություն, ամբիցիաներ, չգիտեմ, ինչի՞, պատմությանը մեր անցյալը ընդհանրապես, այո, այն բոլորին ինչից կարճած ենք եւ ամեն բարքեն, որ հիշում ենք, որ մենք ունենք ես, մենք ունենք են, որ մենք էսպիսին ենք եղել, էսպիսին դրան պետք է ծաղելու հրաժեշտ։ Իսկ պատմությունից ինչ պիտի դասեր քաղենք, այսպես ասած։ Դա մեզ մոտ չի ստացվում, այսպես թե այնպես։ Եկեք չփորձենք, հա, մեր դավը։ Կա էսպիսի արտահայտություն նաև գրեհիկ հումոր և նուրբ հումոր, այ նուրբի և գրեհիկի սահմանը դուք կարող եք գծել։ Ամեն սիտուացիայից է, կա հումոր, որ կարելի այս սիտուացիայում շատ գրեհիկ անել, դա մեկ և ոչ, և նաև ով է այդ հումորը անում, ով կարող իրեն դա թույլ տալ անել, և որ մարդը այդ բանի մեջ չի, նա պիտի այդ հումորը չանի, հա, ոնց որ, որ իրանից չես սպասում, դա, պետք է չանի։ Ձեզնից ամեն ինչ սպասել։ Ամեն ինչ չէ, կան բաներ, որ սպասելի չի, բայց համենայնդեպս ինձ շատ բան ներվում է, երևի թե մարդիկ կարծում են ես անմեղ սունակ եմ, բայց իրական դա այդպես չի։ Իսկ կա ինչ-որ բան, որի վրա երբեք ոչ մի հանգամանքներում չի կարելի ծիծաղել։ Չէ, չկա այդպիսի բան, իրականում չկա այդպիսի բան, որովհետև կան հանգամանքներ, որ կարելի է ծիծաղել ամենա ոչ ծիծաղելի բանի վրա, և անգամ ոչ մի սրբություններ էլ չկան երբեմն, որովհետև այնինչ այսօր այսպես սուրբ է և չի կարելի զերտալ, այսօրվա բարոյականությունը քեզ չի թույլ տալի, հնարավոր է, որ վաղը դա լինի ամենատիծաղելի բանը։ Շնորհակալություն, իմ զրուցակիցներ դերասան Սերգեյ Դանիելյանը։ Freedom House միջազգային իրապաշտպան կազմակերպությունը 2005 թվականի ապրիլի 1-ին հրապարակել է զեկույց, ըստ որի Հայաստանում հետընթաց է արձանագրվել քաղաքական իրավունքների հարցում։ Էլ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել ապրիլի 1-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր ամեկ լուսի պահոցից։ ՀԱ 1998-ի ապրիլի 1-ին նախագահի ընտրություններում նախնական արդյունքներով հաղթանակած Ռոբերտ Քոչարյանը Միր հեռուստաընկերության եթերում անդրադառնում է իր քաղաքացիության խնդրին, որը փետրվարի 4-ին կամ 5-ին դեռևս թույլ չէր տալիս նրան առաջադրվել նախագահի թեկնածու։ Վերջին 10 տարում ես ապրել եմ Հայաստանի Հանրապետությունում, ընտրություններից հետո, ասում է պարոն Քոչարյանը, և չի բացառում, որ նախագահի պաշտոնում կարող է հիասթափեցնել հայաստանցիներին։ Եթե նման բան կատարվի, ուրեմն մեղավորը ես եմ։ 98-ի այսօր ամեկ պլյուսի լրագրողը փորձում է պարզել, թե ինչպիսի կատակներ են անում ազգային ժողովի պատգամավորները, ովքեր ունեն հումորի զգացում և ինչ սուր տեղեկությունների են տիրապետում։ Ես կատակասեր չեմ։ Այսօր ինչ էլ ասեն, կատակ չընդունեք, սաղ լուրջ է լինելու միջը։ Բայց այսօր առաջի կատակ առավոտը կարդացի, որ Աղաման Վարդանյանը մինիստր է դառնում։ Մհեր Մկրտչյանի ներկայացումն էր հացագործի կինը, և ազգային ժողովի մշակութային հանձնաժողով գնացել ենք ողջունելու, շնորհավորելու պրեմիերաներ։ Այսինքն ամբողջ օր թատրոն եք խաղում, էլ ինչի՞ եք եկել թատրոն նայելու։ 2000 թվականի ապրիլի 1-ը ուրախոր էր վարչապետ Արամ Սարգսյանի համար, նրանց Սյունիքի մարզում դիմավորում են երկու պարով աղ ու հացով, ինքը գնացել էր հետևելու զինվորների հակուկապին, զորամասի պատի թերթը նրան հիշեցնում է, թե ինչ ողբերգություն է կրում իր մեջ։ Սիսյանում վարչապետը ներկա է գտնվում Նորավան գյուղի բնակչության և Սիրիահայերի սեփականաշնորհած Սերմնաբուծարանի տերերի վեճին, նորավանցները չեն ուզում, որ Սերմնաբուծարանի հողերն իրենց տան։ Ես ոչ թե պիտի ուզենայի, որ ընդհանրաչագաղթեք, որ տանք հողերը, այլ Սերմնաբուծարանի հողերը եթե ևս 400 հեկտարով ևս ավելացնեք, ներողություն։ Դու ով ես, որ քեզ մեր հողերը վարես։ Թակավորություն չի, որ ես որոշում կայացնեմ, հողը տալիս եմ կամ չեմ տալի։ 2001-ի այսօրը երիտասարդ կուսակցական Վահան Բաբայանը Հայաստանի նախագահի նստավայրի մոտ վառում էր Ադրբեջանի նախագահ Հեյդար Ալիևի խրտվիլակը։ Ալիևի խրտվիլակը կրակին տալով Վահան Բաբայանը ցույց էր տալիս, որ հայ երիտասարդությունն ամեն ինչի պատրաստ է։ Հայ երիտասարդությունը և մեր կուսակցությունը չի գնա որևէ, չի ընդունի որևէ զիջումներ, որը որ կլինեն պարտադրված որևէ արևմտյան երկրի կողմից։
2001-ի ապրիլի 1-ին ազգային ժողովն արտահերտնիստ գումարեց կոմունիստների պահանջով, վերջիններս ուզում էին չեղել համարել մոտ 1 տարի առաջ ընդունված բաշխիշ ցանցերի մասնավորեցման մասին օրենքը։ Կառավարությունը սպառնում էր, եթե դեմ քվեարկեք, համաշխարհային բանկը չի տասակ 4 վարկի առաջին չափաբաժինը, այսինքն 50 միլիոն դոլարի առաջին մասը։ Օրենքը չանցավ, անհրաժեշտ 66-ի փոխարեն կողմ քվեարկեց 41-ը, կառավարող միասնություն դաշինքի մի մասը օրենքին դեմ քվեարկողների մեջ էր։ Դուրս եկեք, գնացեք ընդդիմություն, իմանանք այս երկիրը ունի մեծ մասնություն, թե չէ։ 2006-ի ապրիլի 1-ին Արմավիր քաղաքի կենտրոնում մահափորձ է իրականացվում երկրապահ կամավորականների միության տարածքային վարչության Պետր Ռուստամ Գասպարյանի նկատմամբ։ Մահափորձի աջակցությունը կանխում են ականատեսները, որոնք քարերով խփում են ինքնաձիգից գրակողների ավտոմեքենային։ Նրանք մեքենան թողնելով փախչում են դեպքի վայրից։ 2009-ի ապրիլի 1-ին Հայաստանում թանկանում են գազի, էլեկտրակայանի և ջրի սակագները, կբերելու են նաև այլ ապրանքների թանկացմանը, հայտարարում է դաշնակցական պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Գազը թանկանում է արդեն ավելի քան 10 տարի, նույն ժամանակահատվածում Նաիրիտ գործարանի աշխատակիցները ցանկանում են ստանալ իրենց աշխատավարձները, իսկ պատգամավորները ասում են, որ դա վատ է։ Հավանաբար կատակ են անում, բայց հումորի բարձունքներին հասնում են իշխանամետ պատգամավորները, երբ խոսում են կոռուպցիայի մասին։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Կոռուպցիան անհատական երևույթ չէ, այլ մեխանիզմ է։ Մինչև ջրոր իջնես, էլի կոռուպցիա կա։ Մեկին կգտնեք, որ կոռուպցիայի մեջ չի, դա մեխանիզմ է։ А теперь уходите. Это мой колодец.